Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Երբ և ինչպես ընկավ Հադրութը, ովքեր մնացին գերի, բացառիկ մանրամասները ներկայացնում նախկին ղեկավարը։ Ազատ խոսք հաղորդաշարի հեղինակ, լրագրող Գայանե Զարքարյանը գրում է, «Պանդորայի արկղը դեռ նոր է բացվելու»։ Մահացել է Արցախի հերոս գեներալ Մանվել Գրիգորյանը։ Տավուշի մարզպետը հեռանում է։ Շուշին բոմժանոց անվանողը գաղափար ունի Շուշիից, Ջուլիետա Ստեփանյանը Լալա Մնացականյանին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Երբ և ինչպես ընկավ Հադրութը, քանի օր է տևել Հադրութի պաշտպանությունը, երբ հասկացան, որ այլևս Հադրութը գրաված է, քաղաքացիական բնակչությունից ովքեր մնացին գերու կարգավիճակում, այս և այլ հարցերի շուրջ իրավունքին ուղիղ հեռախոսակապի միջոցով բացառիկ մանրամասները ներկայացրել թշնամու տիրապետության տակ անցած Հադրութի այլևս նախկին վարչակազմի ղեկավար Կամո Պետրոսյանը, լրագրողի և վարչակազմի ղեկավարի ուշագրավ զրույցը ունկնդրեք ստորև։ Գիտեք երևի, որ հարձակում թուրքերի կողմից եղել էր լայնամասշտաբ, կարելի ասել, որ հիմնականում վարձկաններ են եղել, որոնք մտել են Հադրութ, Հադրութի մարտերը ընթացել են երկու օր։ Որ օրերն էին դրանք, պարոն Պետրոսյան? Ո՞նց։ Որ օրերն էին։ Կամսի 10-11-ին, հոկտեմբերի։ Պաշտպանությանը մասնակցել են և Հադրութիները, և ասենք Հայաստանից եկած մեր եղբայրները, միասին էինք պաշտպանում, բայց ցավոք չկարողացանք Հադրութը պահել։ Ինչ եղավ, որ փուլում հասկացաք, պարոն Պետրոսյան, որ Հադրութի պաշտպանությունը այլևս անհնար է։ Ինչ եղավ, որ արդեն մտան Հադրութը, ուժեր շատ էին, չկարողացանք պահել, ինչ եղավ, այդքանը կարող ասեմ, առաջի օրը, որ թուրքերը մտել են Հադրութ, դե երբ ես վիրավորվեցի, դրանից հետո Արցախի նախագահը ասաց, որ Հադրութիները գտնվում են Հադրութում, վարչակազմի ղեկավարը գտնվում է վարչակազմի շենքում, այդպես էլ եղավ։ Ամբողջ գիշեր ես անցկացել եմ վարչակազմի շենքում։ Երկրորդ օրն է, որ ասենք Հադրութը մարտերից հետո ստիպված մենք թողանք։ Ազատ խոսք հաղորդաշարի հեղինակ լրագրող Գայանե Զարքարյանը գրում է, «Պանդորայի արկղը դեռ նոր է բացվելու»։ Քիչ առաջ ՀՀՊ-ն ռազմական վերահսկողական ծառայության նախկին պետ Մովսես Հակոբյանը ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ Ռուսաստանն ունի օրենք, համաձայն որի չի կարող օրինակ կործանիչների գործարկման համար պահանջվող ռազմամթերքը վաճառել երկրորդ երկրի։ Չէ, մարազմը այլևս սահմաններ չունի, բա հիմա Տոնոյան Դավիթից ու Փաշինյան Նիկոլից ով է աչոտ ուզելու այս խայտառակ ու աննպատակ գործարքի համար։ Ինչ ասեմ, այլևս ամեն բան ասված է, դետեղից երկիրը կոլակցի մեջ է, ձեր անպիտան գործանիչները Յանդեքս տաքսիի տակ գցեք, թող գնա, ոնց լինի վնասի մի 2% երևի ետ կբերի, իսկ ավելի լուրջ հասկացանք, Պանդորայի արկղը դեռ նոր է բացվելու, համբերություն բոլորիս, խելագարվել կարելի է։ Լև գրուպ փաստաբանական գրասենյակի տնօրեն Մանվել Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը հայտնել է, որ առողջապահության նախարարի անտարբերության դատարանի գրավորական պահվածքի պատճառով չստանալով արտերկրում համապատասխան բուժում մահացել է Արցախի հերոս գեներալ Մանվել Գրիգորյանը։ Վերջին խոսքերից են եղել «Անունս ջնջեցին, դիմացա, բայց ազատագրածս հողերի հետ տալը չեմ դիմանա»։ Մեզ հասած լուրերի համաձայն Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը պատրաստվում է հրաժարականի դիմում ներկայացնել, թե ինչն է պատճառը պարզ չէ, իրավունք.com-ը փորձեց կապ հաստատել մարզպետ Հայկ Չոբանյանի հետ պարզելու համար, արդյոք շրջանառվող լուրն իրական է թե ոչ, սակայն մեր բազմաթիվ զանգերն այդպես էլ անպատասխան մնացին։
Երկրում ստեղծված քաոսային իրավիճակի մասին զրուցեցինք դերասանուհի ՀՀ վաստակավոր արտիստ Ջուլիետա Ստեփանյանի հետ, որն ասաց հետևյալը. Երկրում անտանելի խառը իրավիճակ է, որից ես գլուխ չեմ հանում, սակայն ցավում եմ, շատ եմ ցավում մեր հազարավոր զոհերի համար։ Սա ուղղակի ողբ է հայ ազգի համար, վերացավ մի ամբողջ սերունդ, սարսափելի է այս ամենն ուղղակի։ Պատասխանելով հարցին, ինչ կարծիքի է ամիսներ առաջ դերասանուհի Լալա Մնացականյանի կողմից հնչեցրած մտքին, որ Շուշին նախկինում եղել է բոմժանոց, նա ասաց. Ավերակներից հետո ոտքի կանգնած Շուշին ոնց կարելի է անվանել բոմժանոց կամ դժբախ դժգույն։ Շուշին բոմժանոց անվանողը գաղափար ունի Շուշից, Շուշին մեր թագն էր, մեր հաղթանակի սիմվոլն էր, մեր ամեն ինչն էր։